Գնացել էի հորեղբայրս հիվանդանոցում պառկած է, տեսակցության, ու հենց իր պալատի դիմաց 4-5 հոգի կանգնած էին։ Երկու կին էին, երեք տղամարդ։ Ես որ այդ միջանցքից մտա արդեն դեպի այդ պալատների մասը, ասեցին, վայ մեր Արսենը։ Դե ասենք հորեղբորս պալատի դիմաց էլ կանգնած են։ Մեր ազգն էլ շատ մեծ է, էլի, այնտեղ տենց, այսինքն շատ-շատ են, հա, այսինքն հորեղբոր բան, այդ բոլորին գիտեմ, բայց այնտեղ կա двоюродный, троюродный բան, որ էլի մտերիմ ենք ու կարա ինչ որ, ասենք ժամանակ տեսած ու դեմքերն էլ, տենց մի քիչ ծանոթ է համ էլ, նման են էլի մեզ ինչ որ մի ձև։ Գնում եմ բարևում եմ, տենց մեկի դեմքն է մենակ, այսինքն այդ 5-ից մեկինն է, որ մի քիչ ծանոթ չի, այն մնացածին բարևում պաչում եմ, այդ մեկին սենց եմ բարևում, բարև ձեզ, յանի ես մեր բարեկամի բարեկամը։ Դրան լավ չէր հիշում։ Դրան լավ չէ հիշում։ Բայց մենակ ինքն էր բարեկամդ։ Ում չբարևում։ Տենց բարևեցի, բան, սենց ասեցի, ոնց եք, սենց, այն որ ասեցի, լավ, լավ, Արսեն ջան, դե իրանք էլ են զարմացել, Արսեն, չէ՞։ Լավ, Արսեն։ Արսեն, լավ, ստեղ եկավ մեզ պատճել։ Լավ, Արսեն ջան, ասի, լավ, ասի, բանը, մտնեմ հոպարի մոտ, ասի, բան, համ էլ տեղյակ եմ պահում, էլ ինչ եմ անում։ Մտնեմ հոպարի մոտ, ասին, հա, Արսեն ջան, լս, ու այդ պահին, որ սենց այդ հայից, արդեն զգացի, որ ինչ-որ բան այն չի, սենց դուռը բացեցի, հորեղբորս կինը, որ խնամակալում էր, հորեղբորս սենց բան, որ մի տեսնում եմ մերոնցից մարդ կա դրսում։ Ասում, չէ, կարող եք էլ չեն մտել, բաց, բաց, չէ, լրիվ ուրիշ մարդիկ են։ Մի խոսքով, այս մենակ այդ մի դեպքն եմ պատմում, բայց շատ շատ։